Մեկ լուր Լոս Անջելեսից. Գլենդելում տեղի ունեցել Հայաստանի առաջատար բանկերից մեկի՝ ID բանկի ներկայացուցչության պաշտոնական բացման հանդիսավոր արարողությունը։ Այլ մանրամասներ ներկայացվող տեսանյութում։ Հայաստանյան խոշոր բանկային ընկերություններից մեկի մուտքով Միացյալ Նահանգներ ազդարարվում է հայ-ամերիկյան տնտեսական հարաբերությունների զարգացման նոր փուլի մեկնարկը։ ID բանկը Գլենդել քաղաքում բացում է իր պաշտոնական ներկայացուցչությունը։ Վարչության նախագահ Մհեր Աբրահամյանի խոսքով՝ այսուհետ հնարավորություն կստեղծվի սփյուռքահայ մեր հայրենակիցներին օգտվել հայաստանյան առաջատար բանկերից մեկի ծառայություններից, օրինակ՝ հաշիվ բացել, հիպոթեկային վարկ ձևակերպել, ներդնել ավանդ և այլք։ Ներկայացուցչության նպատակն է ներկայացնել ID բանկը, ID բանկի կողմից մատուցվող ծառայությունները և հնարավորություն տալ մեր հայրենակիցներին օգտվել բանկի ծառայություններից։ Մեզ համար մեծ պատիվ է ներկայացված լինել այստեղ, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հաջող համագործակցություն լինի ID բանկի և ԱՄՆ-ում ապրող մեր հայրենակիցների միջև։ Կալիֆոռնիայի ընտրությունը հենց պատահական չէ, քանի որ այստեղ են մեր հայրենակիցները և այստեղ է մեր հայրենակիցների և Հայաստանի միջև կապը, և ունենալով մեր հայրենակիցների կողմից շատ մեծ հետաքրքրվածություն մեր պրոդուկտների և ծառայությունների վերաբերյալ, մենք փորձել ենք լինել նրանց ավելի մոտ և առաջարկել բոլոր այն ծառայությունները, որոնք կլինեն հետաքրքիր և շուկային, և կկարողանանք կապել մեր հայրենակիցներին մեր բանկի հետ։ ID բանկը շարունակ ներդրումներ է իրականացնում, որոնց նպատակն է հաճախորդների ֆինանսական կարիքները բավարարելու համար ստեղծել անհրաժեշտ նախապայմաններ։ Միացյալ Նահանգներում կատարված ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մեր հայրենակիցներից շատերը ցանկանում են Հայաստանում բնակարան գնել, ներդրումներ կատարել, սակայն չգիտեն ինչպես օգտվել հայաստանյան բանկերի ընձեռած ֆինանսական լայն հնարավորություններից։ Հենց այդ բացը լրացնելու համար ID բանկի ներկայացուցիչները պատրաստ են խորհրդատվություն տրամադրել, մանրամասն ներկայացնել գործող ծրագրերի առավելություններն ու ընձեռած հնարավորությունները։ Առաջինը դա հիպոթեկային վարկերն են, այն մեր հայրենակիցները, ովքեր ցանկություն ունեն Հայաստանում ձեռք բերել անշարժ գույք կամ բնակարան, ապա ID բանկի միջոցով կարող են ստանալ վարկեր և Հայաստանում ձեռք բերել անշարժ գույք։ Սկսած հարկեր վճարելուց, կոմունալ վճարումներից, այս ծառայությունները ևս հասանելի են լինելու և մեր հայրենակիցները կարող են հեշտությամբ և արագորեն կատարել իրենց առօրյա կամ ոչ այդքան առօրյա վճարումները և փոխանցումները։ Ողջունում ենք ID բանկի այս հրաշալի նախաձեռնությունը, ներկայացուցչության գրասենյակ հիմնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հատկապես մի նահանգում, որտեղ առկա է մեծ ֆինանսական և նորարարական ներուժ, ինչպես նաև պատկառելի և ազդեցիկ հայ համայնք։ Հայ համայնքի մեծ թվով ներկայացուցիչներ էին ներկա պաշտոնական բացման հանդիսավոր արարողությանը։ Վերջիններս բարձր գնահատեցին ID բանկի մուտքը Միացյալ Նահանգներ։ Հարկ է նշել, որ բանկի ներկայացուցչությունը գործելու է Գլենդել քաղաքում։ Կարելի է կապ հաստատել զանգահարելով 559 599 33 33 հեռախոսահամարով։ Արմինե Ամիրյան, US Armenia, Լոս Անջելես։